Բարեբարեկամներ, Արցախի հանրային հեռուստատեսության եթերում մայրաքաղաք ծրագիրն է, քաղաքային առօրյան ձմեռային այս օրերին շատ հետաքրքիր է. Ստեփանակերտի զարգացման ուղղված ծրագրերը միշտ էլ հետաքրքրել են ստեփանակերտցիներին եւ հատկապես մայրաքաղաքի հյուրերին. Զարգացող Ստեփանակերտի ձմեռային հեքիաթը շատ իրապատում է. Մայրաքաղաք Ստեփանակերտում տարվա բոլոր եղանակներին երում են աշխատանքները, իսկ քաղաքային օրիշխանության ղեկավարը այս օրերին ամփոփում է պաշտոնավարման 100-օրյա գործունեությունը. Հունվարի 29-ին Մայրաքաղաք Ստեփանակերտի նորընտիր քաղաքապետ Սուրեն Գրիգորյանը պաշտոնավարման 100 օրվա առիթով մամուլի ասուլիս էր հրավիրել։ Քաղաքային իշխանության նոր ղեկավարի 1 երամսյակից ավելի աշխատանքային օրերը հագեցած էին Ստեփանակերտի առաջ ծառացած հրատապ խնդիրների լուծմանը վերաբերող որոշումների ընդունմամբ, քաղաքապետարանի գործունեության առաջնահերթությունների հստակեցմամբ և քաղաքային տնտեսության կառավարման համար ռազմավարական ծրագրերի մշակումներով։ Տեղական ինքնակառավարման առանձնահատկությունները Ստեփանակերտ քաղաքում այսպիսի օրենքի նախագիծ է մշակվում եւ նախաձեռնությունը հիմնական քաղաքապետարանին է։ Այս օրենքի ընդունումից հետո որոշակի համակարգային կանոններ հաստատել, որպեսզի կարգ ու կանոնը պահպանենք մեր քաղաքում։ Քաղաքապետի պաշտոնում իր աշխատանքի 100 օրվա ընթացքում Սուրեն Գրիգորյանը ընդունել է ավելի քան 500 մարդու։ Քաղաքի բնակիչները հիմնականում դիմել են բնակարանային, շենքերի բակերի եւ մուտքերի բարեկարգման հարցերով։ Շատ բողոքներ դիմում էին հնչում բնակշահագործման տնտեսության հաշվի կշռում գտնվող մասնավորված առանձնատների դերերի կողմից բնակշահագործման տնտեսությունը որոշակի վարձավճար է գործում բազմաբնակարան շինքերի բնակիչներից, այն առումով, որ նրանք որոշակի ծառայություններ են մատուցում շքամուտքերի մաքրման, բակերի մաքրման, բայց ինչ վերաբերում է առանձնատներին սեփական աշնորհատ, ոչ մի ծառայություն չեր մատուցում։ Հունվարի 1-ից այլևս այդ մոտ 600 ընտանիքներ ազատվեցին այս վարձավճարների մոտից, բայց դրանցից յուրաքանչյուրը իր ցանկության դեպքում կարող էր կամավոր կերպով դիմել բնակշահագործման տնտեսությանը, պայմանագիր կնքել, որպեսզի նրանք իրենց անհրաժեշտ ծառայությունները մատուցեն։ Հաստատել ենք Ստեփանակերտի համայնքի բյուջեն 2012 թվականին, նաև բյուջեով նախատեսված մի շարք միջոցառումներ։ Մենք շարունակելու ենք Ստեփանակերտ քաղաքում սոցիալ-տնտեսական այն ծրագրերի շարունակությունը, որը այս վերջին տարիների ընթացքում եղել է, բացի դրանից մի քանի ծրագրեր կա, որը սկիզբ են առնում այս տարվանից։ Շարունակելու ենք բազմաբնակարան շենքերի տնտեսների վերանորոգման հարցը։ Անցած տարի բյուջեով նախատեսված էր ընդամենը 60 միլիոն դրամ շենքերի վերանորոգման համար, ապա այս տարի արդեն 500 միլիոն դրամ։ Եվ սկսում ենք ծրագիր բազմաբնակարան շենքերի բակերի վերանորոգման։ Այստեղ ևս լուրջ գումար է նախատեսված ընթացիկ տարվա համար 300 միլիոնի չափ։ Սա առաջին անգամ է այս ծրագիրը։ Սկսում ենք նաև այս տարի հրետագործումից տուժած բնակարանների վերանորոգման հարցերը, մանավանդ տանիքների հարցերը, որոնք ավելի շատ են վնասվել պատերազմի տարիներին։ 80 միլիոնի չափով գումար է նախատեսած այս տարի այս ծրագրերի համար։ Ստեփանակերտի նկատմամբ ընդհանուր փիլիսոփայությունը պետք է փոխվի, որովհետև մայրաքաղաքի գերակա խնդիրը չպետք է բիզնես ծրագրերի իրականացումը լինի, կարևորեց նորընտիր քաղաքապետը, անդրադառնալով քաղաքային իշխանության մշակած ծրագրային առաջնահերթություններին։ Քաղաքապետարանում բացվեց վերահսկողության ծառայություն քաղաքապետի, որտեղ մենք իրավունք ունենք այսօր փոշիացնել այն գումարները, որ տրամադրում են մենք քաղաքագրում ենք կամ պետական բյուջեի կողմից ծրագրում։ Ամեն մի դրամը, ամեն մի լումա պետք է ծառայի իր նպատակին, որտեղ մենք ահագին խնդիրներ ունենք լուծելի։ Եվ դրա այդ կապակցությամբ ես շատ կարևոր եմ համարել, որպեսզի վերահսկողության ծառայություն լինի, որը պետք է վերահսկի մեր քաղաքապետարանի կառուցվածքային ստորաբաժանումների ամենօրյա գործունեությունը և կոնկրետ այն հանձնարարականները, որ քաղաքապետը կամ ավագանը որոշումները պիտի տանք մեր հիմնադրությունի կամ կոնկրետ անձնանց այս կամ այն հարցերի լուծման ուղղությամբ։ Նոր քաղաքապետի համար գերակայություն է Ստեփանակերտու կարծիքը, պետք է փոխվի ամեն բան՝ իշխան Ստեփանակերտի և Ստեփանակերտում։ Որոշում ունեց հատուկ ուշադրություն դարձնել քաղաքացիների դիմում բողոքների և ընդունելության հարցերին, և ես մտադրվեցի իր այսօրվա դրությամբ արդեն իրականություն է, որպեսզի քաղաքապետարանը մենք ունենք քաղաքացիների ընդունելության և դիմում բողոքների առանձին բաժին։ Արդեն կառուցվածքում գիտեք դուք որոշակի փոփոխություն կատարված է, այս բաժինը ունենք,
որոշակի տեխնիկական հարց արդեն համարյա կոմպլեկտավորված է եւ մենք պիտի քաղաքացիների, այսպես դիմում բողոքների նրանց ընդունելության հարցին առանձնահատուկ ուշադրություն դարձնել, որտեղ քաղաքապետարանի հենց առանցքային խնդիրը դա բնակչության հետ աշխատանքն է։ Քաղաքային համայնքի կառավարման նոր արարությունները նշանավորվեցին նաև Ստեփանակերտի քաղաքապետարանի վեբկայքի քաղաքապետի կայքեջի շնորհանդեսով։ IT ոլորտի նորությունները քաղաքապետարանում էլեկտրոնային կառավարման սպասված ու նախադեպ ունեցող իրադարձություններից են։ Քաղաքապետարանի աշխատանքների թափանցիկության հարցներ, որ ես պարտադիր որոշեցի, որ մենք անհապաղ պիտի բացենք քաղաքապետարանը, պիտի ունենա իր կայքեջը, քաղաքապետարանի կայքեջի շնորհանդեսը, որի միջոցով կարող ենք հասարակության հետ կապերի մակարդակ ավելի բարձր մակարդակի հասնել։ Այսուհետ լրագրողներն ու ստեփանակերցիները հուզող հարցերի, նաև քաղաքային իշխանության ու ավականու անդամների կողմից ընդունած ամեն մի որոշմանը կարող են ծանոթանալ www.stepanakert.am հասցեով։ Ստեփանակերտի կառավարման նոր մոդելը թափանցիկության նորալիք է ենթադրելու։ Իսկ քաղաքային նոր իշխանության որդեգրած միասին հանուն Ստեփանակերտի կարգախոսը բարեկարգ ու նորոգ Ստեփանակերտ։Ստեփանակերտի մասին իմ սերնդակիցների պատանեկան հուշերը ամբողջացնում են պատերազմական օրերի տարեգրությունը, նկող այն օրերը բազում դժվարություններ։ Այն օրերին Ստեփանակերտում ջուր ու ոսկու գին ուներ, այսօր իրականությունը նույնն է՝ նոր ջրազտիչ կայաններ, նոր ջրագծեր, նոր կոմունիկացիաներ, ծրագիր, որ պահանջեց մեզ ներդրում և աշխատանք։ Մայրաքաղաքում ջրամատակարարման ծրագրի կյանքի կոչում այնքան է ոգևոր էր շատ ու շատ ստեփանակերտցիների, հատկապես տնային տնտեսուհիներին, որ առանց չափազանցնելու պիտի ասել. աչքը ջրից չի հագնում և ամենուր լվացքով գերծանրաբեռնված պարաններ են։ 24 ժամ անդադար ջրածորակից հոսող ջուրը շատ ու շատ ստեփանակերտցիների, բոլոր ստեփանակերտցիներիս համար իսկական հրաշք է, որ կա։ Ստեփանակերտը նոր գույնով, նոր իմաստով առավել գրավիչ ու առավել սիրելի է ստեփանակերտցիներիս։ Մայրաքաղաքի զարգացման նոր ռազմավարությունը, հատկապես ջրամատակարարման համալիր ծրագրի կյանքի կոչումը հուսադրում է, որ շուտով Ստեփանակերտի բոլոր թաղամասերը, բակերն ու փողոցները կբարեկարգվեն, համապատասխանելով քաղաքային միջավայրի ժամանակակից պայմաններին։ Մայրաքաղաքի կենտրոնական ու ծայրամասային փողոցներում ապրող ստեփանակերտցիները ջրամատակարարման ծրագրին զուգահեռ ուզում են տեսնել բնակֆոնդի, սեփական ու պետական սեկտորի բարեկարգումը։ Բակի հետ կապված, մուտքերի հետ կապված խնդիրներ շատ։ Եվ ինչ եք ցանկանում, որ ես կցանկանամ, որպեսզի ժամանակի ընթացքում այդ խնդիրներն են լուծվեն, որովհետև հաճելի է, երբ մտնում ես մուտք, գեղեցիկ մուտքերի վրա ոչ պատուհան կա, ոչ դուռ կա, մենք ինքներս ենք պիտի գնահատենք անելիքները և այդ արվածը պահպանենք այնպես, ինչպես մեր աչքի լույս։ Փողոցները նոր, սեզ քանի օրին արդեն նորից խճապատալը կես անձրևներից պենից հետո, բայց մեկը հարցը մնում է միշտ բաց, հետևողականին էս աշխատանքները լրիվանին կատարին, մետ էլ մուկլի քաղաքը տուշկյանք նորմալ մայն կյանք ասվալտալ, մուկել ըզգանք վեր քաղաքը մուկապոլ։ Ստեփանակերտի զարգացման նուղված երկրի նախագահի նոր հանձնարարականը քաղաքային բնակֆոնդի տեխնիկական հնարավորությունների բարելավմանն է ուղղված։ ԼՂ նախագահի մոտ օրերս տեղի ունեցած խորհրդակցությունը նվիրված էր Ստեփանակերտի բակերի, շենքերի մուտքերի, տանիքների նորացման հարցերին։ Երկրի նախագահի կողմից նորից հատուկ ուշադրություն մայրաքաղաք Ստեփանակերտի բնականոն զարգացման համար։ Վերջին տարիներին Ստեփանակերտ քաղաքում լայնամասշտաբ աշխատանքներին իրականացնել բնակարանային շինարարության, դպրոցաշինության, առողջապահական համակարգի, ինչպես նաև գիտեք շրջարաջրամատակարարի և մի շարք այլ ծրագրերն իրականացնել, որից որ քաղաքը գիտեսկանում բարգավաճում է, վերջերս մենք բացեցինք նոր Արցախ թաղամասը, և այս ամենի կողքին մենք ունենք նաև խնդիրներ կապված հին ֆոնդի շենքերի բարեկարգման հետ։ Հաշիվներով այս հարցերի հրատապությունը Հանրապետության նախագահ հրավիրեց խորհրդակցություն և կոնկրետ հանձնարարականներ տվեց, որպեսզի մայրաքաղաքի այս հին ֆոնդի բակերի բարեկարգման և տանիքների վերակառուցման, վերանորոգման հարցերում կոնկրետ ծրագիր ներկայացնել։ ծրագիր ունենք այդ ուղղությամբ և առաջիկայում այս տարվա ընթացքում մենք կներկայացնենք այն շենքերի և բակերի ցանկը, որը պիտի մտցվի կապիտալ շինարարության ծրագրի մեջ, և ընթացիկ տարվա ընթացքում վերանորոգենք բազմաբնակարան շենքերի տանիքները և այդ շենքերի բակերի բարեկարգման աշխատանքները։ Ծրագիրը շարունակականի լինելու 500 միլիոն դրամ երևի
capital șinaluțean țara grum, caravaruțean că nahatesi bazma bâna cara și închiritanic miri hamar, e mult direct ca el hisum milion de la mici apă, gumarnel că nahatesi bazma bâna cara și închiri, bacherii baricarfman, asfaltat patman hamar. El haznara ca nerca nahagai comis, vor pezi meng sunt ghenchi coșil ievus, nor ieri cu țara greer, drank aracin hereta cu tunistul jos bâna cara neri vera norocman, vera carusman hântirne, e zovat azatamartic neri bâna cara neri vera norocman arță. Այն զոհված ազատամարտիկն որ բնակարանի հերթում չկային, բնակարան չեն ստացել, բայց նրանց բնակարանները կարիք ունեն վերանորոգման խիստ, այս ծրագիրը մենք նույնպես այս տարի նախագահի հանձնարարությամբ կսկսենք կյանքի կոչել։ Ստեփանակերտի բնակֆոնդը պատերազմական ու հետպատերազմական ժառանգությամբ ու վերջին տարիների նորացման աշխատանքներով դեռ սպասում է համալիր աշխատանքների, հատկապես շենքերի մուտքերի, տանիքների ու բակերի բարեկարգման աշխատանքների։ Մայրաքաղաքի ջրամատակարարման ծրագիրը ենթադրեց ջրագծի նորացում, արդյունքում քանդվեց փողոցների ու բակերի ասֆալտը։ Ջրամատակարարման ծրագրի ավարտին բակերի բարեկարգումն էլ չի ուշանա։ Ջուր ստանում ենք դեկտեմբերի 28-ից։ Շուրջ օրը։ Շուրջ օրը։ Հա, անսպասելի օրեն հայտնեցին, որ ջուրը շուրջ օրը է եւ շատ մաքուր, լավ ջուրա։ Ես կցանկանամ, որպեսզի քաղաքի բոլոր ծայրամասերում ապրող բնակիչները ստանան շուրջ օրյա ջուր, որովհետեւ դա հաճույք է։ Հաստատ օրը կարամ չմասին, բայց արդեն միամից կնի շուրջ օրյա ջուրում ստանում, ու դրա համար շատ գոհունք, բոլորին են ներդրում ունեն այս գործումը, միջևերջի բանվորը ով աշխատել են։ Ճիշտ ամուք շուտն ջուր ստացալ եւ նորմալ էլ կատարած աշխատանքները։ Քիչ միջ վթարներ ինի մատա բնական ատա պիտի ինի վերացնումը շուտ նորմալ ջուր ենք ստանում, շատ լավ է, գոհ ենք։ Ցանկանում եմ, որպեսզի այդ բոլորն էլ ջրի նման, շուրջօրյա ջրի նման այդ բոլոր պակասներն էլ իրականացեն։ Մայրաքաղաքի ջրամատակարարման ծրագրի մասին շատ ավելին է խոսվել։ Նախկին փոխքաղաքապետը այսօր արդեն ծրագրի իրականացման էտապներն է առանձնացնում։ Ստեփանակերտ քաղաքի ջրամատակարարման համակարգի բարելավման ծրագիրը իրոք որ ռազմավարական նշանակություն ունեցող ծրագիր է եւ ունի մի շարք բարդություններ եւ իրոք սա կարելի համարել բարդ ծրագիր եւ դա պայմանավորվում է մի շարք գործոններով։ Այդ գործոններից կարելի է թվարկել Ստեփանակերտի աշխարհագրական դիրքը, ռելիեֆը, նիշերի տարբերությունը, տարբեր թագամասերի քաղաքը այսօր գտնվում է 600-ից մինչեւ 1100 մետր նիշերի վրա եւ մյուս գործոնը նաեւ որ այս ծրագիրը իրականացվել է, զուգահեռ պետք է մենք նաեւ ապահովեինք ժրամատակարարումը որոշ թագամասերում շուրջօրյա, որոշ թագամասերում նաև գրաֆիկով, նաև անվտանգության առումով որոշ խնդիրներ, նաև նա որ այս տեխնոլոգիան նոր ներդրող տեխնոլոգիա է։ Բարձրության գործոններից նաև կարող եմ նշել, որ ցանցի կառուցումը ինքնիստիկյան բերում է այլ ենթակառուցվածքների հանդմանը եւ դրա հետ զուգահեռ նաեւ այլ ենթակառուցվածքները նորից պետք է վերականգնվեն, հաշվի առնելով ծրագրի կարեւորությունը եւ իր ռազմավարական նշանակությունը եւ այս ծրագիրը խիստ վերահսկողության տակ է, որի շնորհիվ մենք կարողացել ենք նվազագույնի հասցնել բոլոր բաստողումներն եւ թերացումները։ Ջրամատակարարման ծրագրով, ծրագրի նախագծով ընդհանուր մայրուղային ջրագծերի երկարությունը կազմում է մոտավորապես 130-140 կիլոմետր, որից մոտ 110 կիլոմետրը արդեն կառուցված է, 22 օրական կարգավորիչ ջրամբարներից մոտավորապես 17000 խորանատ մետր տարողությամբ 6-ը կառուցված է, 7-ը ընթացքի մեջ է, ավարտված է Մեգրագետի եւ Վարարակ ջրունդունիչ հանգույցների շինարարական աշխատանքները, աշխատանքներն ընդհանուր թիվ 2 եւ թիվ 1 ֆիլտր կայանների եւ այս տարի նախատեսում ենք նաեւ շահագործման հանձնել 2 ֆիլտր կայանները, ծրագրի ընդհանուր արժեքը կազմում է մոտ 8.9 միլիարդ դրամ եւ այսօրվա մոտ 65% արդեն իրականացված է, այսինքն մոտ 5.8 միլիարդ դրամի արդեն իսկ շինարարական աշխատանքներն իրականացվել։ Քաղաքը բաժանված է 13 գոտիների, դա առանձին լոկալ գոտիներ են իրենց սնուցող օրական կարգավորիչ ջրամբարներով եւ այդ 13 գոտիներից արդեն 4-ը աշխատում է, շահագործման է հանձնված 4 գոտի, շտով շահագործման կհանձնի եւ այս 4 գոտիների մոտորապես 90-95% շինարական աշխատանքներն արդեն կատարված են եւ մոտորապես 1-1.5 ամսից այս 4 գոտիները նույնպես շահագործման կհանձնի։ Ընդհանուր առմամբ այսօրվա դրության մոտորապես 20000 բնակիչ կամ մոտորապես 5700 ընտանիք ունեն արդեն շուրջօրյա ջրամատակարարում, իսկ վերջին 4 գոտիների շահագործմամբ շուրջօրյա ջրամատակարարում ունեցող բնակչության թվականակը կհասնի մոտորապես
40.000-ի կամ մոտ 11.000 ընտանիք։ Կարևորում է Հոյուղագծի եւ Անձրևաջրերի հեռացման համակարգերի կառուցման ծրագիրը, սա նույնպես ռազմավարական նշանակություն ունեցող քաղաքի համար ծրագրեր են եւ մենք արդեն պատվիրել ենք ունենք նախագիծը։ Ծրագրերը իրոք որ կարևոր նշանակություն ունեն քաղաքի եւ բնակչության սպասարկման եւ նաեւ սանիտարական վիճակի բարելավման առումով։ Ստեփանակերտ քաղաքում գործում են ջրերի զտման երկու կայան։ Համար 1 զտիչ կայանը կառուցվում ու նորացվում է հիմքից։ Քաղաքի համար 2 զտիչ կայանում եւս ընթանում են նորացման աշխատանքներ։ 68-69 թվականների շահագործում է Փյոթերի երկրորդ կայանը։ 15 տարի է կրույցը այստեղ եմ աշխատում։ Դե կրույց ժամանակները վնասվածքներ շատ ունեցալ։ Շատ-շատ վնասվածքներ։ Այն տեխնոլոգիան հիմնահանած է եղել։ Շատ ված է սկի հիմիկ արդեն վերանորոգում։ 70%-ն արդեն վերջացրել են։ Բացի պատերը լող փոխում են։ Խառնարան, պարզարան, 90%-ը փոխում։ Նոր տեխնոլոգիան դնում միլիոնները, այդ խլորատորն են դնում, կալկուլատորը դնում։ Սկզբից այդ մասնագետների նախապատրաստելու, սովորեցնելու ենք։ Եթե անհրաժեշտություն լինի, ստում են այդ ստուգարք ենք ընդունելու, որից հետո թույլտվություն են ստանալու շահագործելու այդ սարքավորումները, ահա այդքանից հետո պահանջելու ենք, որ միայն կատարեն ըստ տվյալ տեխնոլոգիային համապատասխան շահագործում։ Աշխատանքները սկսել ենք 2011 թվականի հունիսի 23-ին։ Իրականացրել ենք հիմնականում շենքի ամրացման աշխատանքները, ջրի շրջանցումն ենք կատարել, ֆիլտրման կայանի ջուրը հանել ենք եւ սկսել ենք աշխատել ֆիլտրման կայանի շենքի վրա։ Տանիքն ենք փոխել լրիվությամբ, դռները, պատուհանները, խառնարանն ենք կառուցել, մոնտաժել ենք հեղուկ քլորի սարքավորումները, որոնք ենք մուծել գերմանական Grundfos Water Treatment գերությունից, եւ կոագուլանտի պատրաստման սարքավորումը։ Ներքին հարդարման աշխատանքներ ենք ներկապահին իրականացնում եւ տեխնոլոգիական ցանցի խողովակաշարներն ենք իրականացնում։ Ընդհանուր առմամբ ֆիլտրման կայանը աշխատելու է նույն սխեմայով, ինչ որ անցյալում աշխատում էր։ Ավելացվել է հեղուկ կոագուլանտի պատրաստման սարքավորումը, Պալիդոս 412-ը 1000 խորանարդ լիտր ժամ արտադրողականությամբ, եւ հեղուկ քլորի դոզավորման սարքավորումներն են ավելացել։ Ընդհանուր առմամբ մեխանիկական աշխատանք է, բայց աշխատում ենք հնարավորի չափ ավտոմատացնել, որովհետեւ տեխնոլոգիական ցանցում խողովակաշար շարերի եւ սողնակները շատ ծանր են եւ աշխատում ենք ինչ որ չափով ավտոմատացնել 25-ից 30 միլիոն դրամի սահմանում ապրանքների ներմուծելով, տեղադրելով մոնտաժման, կարգաբերման աշխատանքների հետ միասին։ Ստեփանակերտում հաստատված ջրամատակարարման նոր գրաֆիկի ու մատակարարվող ջրի վերաբերյալ մասնագետներն ու շինարարները ահա թե ինչ են պատմում ու խոստանում։ 60% գոտի մշտական սպասարկում ենք արդեն 4-5 գոտին մեծ գոտիա, 8-րդ գոտին մեծ գոտիա, նոր արդեն 9-րդ գոտին միացրել են, 60% էլ մշտականիք տալիս, բայց եթե իրանք էլ այվ լացրել մշտական ջրի, փյութերը կայանը չի դիմանա, թե փյութերը կայանը մտնի 60-70 լիտր ջուր մի վարկյանում, որ կարողանակ է նորմալնի կատարին, ջրի պաշարին պակասյուրը, բայց գարանային ժամանակը հերիք է, վերասկողությունը նորմալ է, տեխնոլոգիա փոխում, խառնարանը պիտի պաշտայնի, կալկուլատորը պաշտայնի, մնայն ցույց էլի էլի բարձությունը պետք է շտատեր ավելան արդի։ Սպասում եք, որ այսքան արագ տեմպերով ամեն բան կփոխվի։ Հա, շուտն են լավ գործանում, հոստանում են։ Ուղղականալ յուրան գործերնյան արտարացնյանը, միչե մեկ ոնց էր ալ արտարացրել, միշտ լնյանը։ Մեր քաղաքի բնակիչներին մատակարելու որակով ավելի մաքուր, շատ անգամ կասեի նույնիսկ անհամեմատելի, քան այսօր գործող եւ նախորդ տարիների գործող ջրի որակներ, միևնույն ժամանակ հնարավորություն է տալիս 70 լիտր վարկյան ջուր միանգամից մշակել, մաքրել, վարակազերծել եւ մատուցել մեր բնակիչներին։ Քանի բաժանորդ ունենք, որ այսօր ապահոված է շուրջօրյա ջրամատակարարմամբ։ Մոտ 20,000-ի սահմաններում։ Ձյունը մեզ համար, ջրմուտք օյուղի համար կալյացել փրկության նման մի բան էր։ Դրա հետ կապված կա նահագին պրոբլեմներ, ինչքան էլ ուզում ենք աշնանը լուրջ պատրաստել ձմեռվա սառնամանիքին, սակայն միշտ էլ լինում են տեղեր, որտեղ, ասենք, ծածկույթն է քիչ կամ հիմնականում հին ցանցին է վերաբերվում, սրանք որտեղ սառցակալման process-ները անպայման կան։ Ջրամատակարարման խաթարումներ են կատարում, ընդհատումներ են կատարում հիմնականում սառցակալման պատճառով,
Մյուս կողմից էլ խանգարում են այն եղած վթարները վերացնելու համար։ Մայրաքաղաքում այսօր 50-60-ական թվականներին անցկացված ջրագծերի հետքն էլ դժվար է գտնել։ Ջրագծերի նորացումը, ջրաչափական ամբողջական համակարգը, նոր զտիչ կայաների կառուցումը այսօր ստեփանակերտցիներից պահանջում է ընդամենը վճարել օգտագործված ջրի համար, ասում է Ջրմուխ կոյուղի ընկերության տնօրենը։ Հունվար ամսից արդեն վճարումները մատուցած ջրի և կոյուղի ծառայության համար առաջվանման հսկիչները դեռ դուր չեն շրջելու և դրամը հավաք չեն կատարելու։ Մեզանից յուրաքանչյուրը կմոտենա Արցախ Փոստի կամ Արցախ Բանկի ցանկացած բաժնին և կարող է կատարել իր մուծումները։ Ես կխնդրեի մեր բոլոր բնակիչներին, մեր բոլոր բաժանորդներին, կխնդրեի, որ գիտակցական վերաբերվեն այս քայլին։ Համոզված եմ, որ ըմբռնվող կմոտենան և ժամանակին կատարեն իրենց մուծումները։ Այսօրվա դրությամբ 9-րդ գոտու հովագաշարի անցկացման աշխատանքներն դրությամբ ավարտված են և իրականացվում են բազմաբնական շենքերի միացման աշխատանքները։ Արաքելյան փողոցում, Տիգրան Մեծ փողոցում և Մանուկյան փողոցում այսօրվա դրությամբ արդեն կա մշտական ջրամատակարարում։ Ազդամարտիկների կենտ շենքերում 43-41 այդ շենքերը նույնպես կա մշտական ջրամատակարարում, ու այդ աշխատանքը շարունակական է և մինչև ամյուս կեսերուկ ամսում ընթացքում բոլոր 9-րդ գոտու բնակիչներին կունենա մշտական ջրամատակարարում։ Աշխատանքները իրականում նաև 6-րդ գոտու 2-րդ և 3-րդ մասերում՝ Մազգին Սարգսյան 11, 13, 15, 17, 16, այդ շենքերում 20, 22, այդ շենքերում արդեն կա մշտական ջրամատակարարում, ինչպես տված նախագծում, այնպես էլ իրականում շինարարական աշխատանքները ճիշտ է, շինարարության ընթացքում բազմաթիվ հարցեր առաջանում, բայց դեղում ծախ հարցեր լուծում։ Ստեփանակերտի համար մեկ զտիչ կայանի նոր պատերն ու նոր հնարավորությունները մոռացնել են տալիս 1936 թվականին մեկնարկած տարիների սուղ աշխատանքների մասին։ Մնացելա տեխնոլոգիական մասը, մեկ էլ արտադրական կորպուսի տանիքի ծածկելու մասը, պատուհանները պատրաստած սախինա շենքի մեջին, ընթացքում էլ կեսը հենա պատվիրած սարքում է։ Ոչ մի դժվարություններ մենք չունենք ըստ մեր նախագծի։ Այն գործերը լրիվությամբ 100%-ով կատարվում է։ Այսօր արդեն Մայրաքաղաքի շատ ու շատ բնակիչների հուզում է ջրի որակը։ Նոր սարքավորումներ են բերել, տեղադրված է կրագուլանտն, խլորատներն, հեղ խլորի պարաշոկի եւ այլ։ Ես գիտեմ, թե պետք է սա նորմալ լինի, լավ պիտի լինի։ Ինժեներական այս բոլոր հաշվարկումները արդյոք թույլ կտան, որպեսզի քաղաք ունենա շուրջօրյա ջրամատակարարում, խոսքը ջրի պաշարների մասին է։ Անկասկած Ստեփանակերտ քաղաքի բնակիչները բոլորը կունենան մշտական ջրամատակարար։ Շուրջօրյա ջրամատակարարման սպասում է մեզանից յուրաքանչյուրը, ծրագրի պատասխանատուներից մինչև իրականացնողը։ Ազատամարտիկների փողոցում, որտեղ ես եմ ապրում, 2012-ին շուրջօրյա ջրամատակարարումը դարձավ իրականություն։ Մեր հարևանների ոգևորությունն ու օրնանքի խոսքերը փոխանցել չեմ կարող։ Ստեփանակերտու սպասումի եւ ոգևորության բառերը շատ անկեղծ են։ 20 օրա որ միացրել են, 9-րդ գոտին է, աշխատանքները ընթացքի մեջ են։ Միացումները օրեցօր այդ շենքերի քանակը աճում են։ Մեր թագամասը դա 6-րդ գոտին է, որը շուտով շահագործման է հանձնվելու։ Տան կոմունալ ծառայությունների գծով նաեւ շուրջօրյա ջուր ունենալը ամենից հաճելի նորություններից է։ Օրի մեջ մի ժամ, ժամը կես ջուր ենք ստանում, ու բավարարում ենք դեր։ Լավ կլնի, որ շրջարարը լինի, իհարկե, բայց դե էլի ինչ անի, կլնի էլի կլնի։ Աշխարհի փորձագետները կանխատեսում են, որ 21-րդ դարում ջուրը դառնալու է առավել լուրջ ռազմավարական գործոն, քան նավթն ու գազը։ Ու քանի որ մեր հարստությունը ոչ թե սև ու կապույտ ոսկին է, այլ կենարար ջուրը, մեզանում որոշվեց ջուրը հասցնել ամեն մի Ստեփանակերտու։ Այսօր Ստեփանակերտում օրախնդիր է ջրային պաշարների պահպանումը։ Մայրաքաղաքում օգտագործվում է ավելի շատ ջուր, քան նախատեսված է, հայտարարում են մասնագետները։ Մնում է հուսալ, որ երբ քաղաքը ամբողջությամբ ապահովի շուրջօրյա ջրամատակարարմամբ, մենք կսովորենք խնայողաբար ծախսել մաքուր ու կենարար ջուրը։ Երբ կյանքի էր կոչում Ստեփանակերտի ջրամատակարարման համալիր ծրագիրը, խոստովանենք, որ շատ դժվար էր հավատալ, որ ծրագրերը, աշխատանքները այսքան արագ տեմպով կառաջանան և գրեթե Ստեփանակերտի բոլոր թաղամասերում շուրջօրյա ջրամատակարարումը շատ կարճ ժամանակաընթացքում կդառնա իրականություն։ Ջուրը կյանք է, իսկ այս ծրագիրը Ստեփանակերտի համար ավելին է, քան ջուրը։ Զարգացող Ստեփանակերտի նոր պատմությունը ջրի նման երկար է ու հարահոս։ Սիրենք մեր քաղաքը։